Պարոն Պետրոսյան, կադրային քաղաքականության մասին է անընդհատ խոսվում եւ ասվում է, որ այսօր մենք կադրերի խնդիր ունենք։ Որն է պատճառը, որ տարբեր ոլորտներում մասնագետների խնդիր կա, թե ուղղակի իշխանությունները սխալ ընտրություն են կայացնում։ Ես պետքա չափազանց ազնիվ լինեմ այս հարցին պատասխանելիս։ Տեսեք, դե բնական է, մարդը գալիս է իշխանության, ինքը նաև որոշակի պարտավորություններ ունի իր այսպես կոչված թիմի առաջ։ Եվ երբեմն այդ պարտավորությունների արդյունքում առանձին պաշտոններ համալրվում են ոչ լիարժեք կոմպետենտ կամ երբեմն նաև ընդհանրապես ոչ կոմպետենտ կադրերով։ Սա ընդհանուր խնդիր է։ Հիմա ես չեմ ուզում այս խնդրի մեջ մեղադրել բացառապես այս իշխանություններին, այդ խնդիրը եղել է եւ նախկին։ Մենք պետքա փորձենք վեր կանգնել դրանից։ Այս մարդը քո հետ մասնակցել է քայլարշավի։ Լավ է արել։ Դու նրան մեծ արի, դու նրան որպես հավատարիմ մարդ, չգիտեմ, ընկերություն արայի, բայց դու մի տուր իրան մի պաշտոն, որից ինքը ընդհանրապես տեղյակ չի, որովհետև դրանով դու այդ քո այսպես ասած ընկերասիրության հատկանիշի պատճառով դու վնասում ես շատ ուրիշ մի կարևոր շահ, դա պետականամետ աշխատանքի, պետության շահերից գործելու շահն է։ Այսինքն կարելի է ասել, այսօր հիմա կներեք, ես իհարկե ճշգրիտ գիտությունների ոլորտից այդպես տեղյակ չեմ, բայց հասարակական գիտությունների ոլորտում այսօր մենք շատ լավ իրավաբաններ ունենք, չեմ ասի նրանք անգործ են, բայց նրանց աշխատուժը լիարժեք գնահատված չի։ Հասկանում եք, մարդը երբ գնում է կրթություն ստանալու, այստեղ երկու հիմնական խնդիր կա։ Առաջին, որ մարդը այդ կրթությունը ստանալուց հետո պետք է կարողանա ինքը իրեն վերադարձնել իր կատարած ներդրումները, եւ երկրորդ կարևոր շահը, այդ իր ստացած գիտելիքները, փորձը, կրթությունը ծառայեցնել պետականաշինության գործին։ Հիմա այսօր շատ լավ իրավաբաններ ունենք մենք, ովքեր նորից եմ ասում, ոչ թե անգործ են, որովհետեւ հիմա եթե ասեմ անգործ են, այնտեղ մեկը կասի, բա եթե այդքան լավ իրավաբան ինչի գործ չի գտնում, մեր ժողովրդական այդպես մեղադրանքներ կա, չէ՞։ Բայց մարդը իր այդ մարդու աշխատուժը լիարժեք գնահատված չի։ Նա կարող էր հաստատ զբաղացնել այսինչ պաշտոնը, որ այսօր զբաղացնում է մի մարդ, որ ընդհանրապես իրավաբանության հետ կապ չի ունեցել։ Այսօր դա վերաբերում է եւ իրավաբանությանը, եւ հասարակական մյուս գիտություններին, այսօր պետական կառավարման ոլորտում մարդիկ են ներգրաված, որոնք ընդհանրապես կառավարելը հակացուցված է իր տեսակին, որովհետեւ հենց իրան ասում ես, այս իշխանը կառավարի անմիջապես ձախողում է։ Այսինքն իշխանության յուրայինների մեջ կադրերի պակաս։ Այո։ Ես ճիշտն եմ ասում, այո, ես չեմ մանևրում, սա այդ տեղը չի մանևրելու, կա այդ խնդիրը եւ ցանկացած իշխանություն պետքա ես պատահական չասացի, վեր կանգնի այդ իր հետ քայլել են, իր հետ, չգիտեմ, այսինչ օրը ձեռք են բարձրացրել միտինգի ժամանակ, այդ ամենը գնահատելով հանդերձ, բայց պետք է հատկապես պատասխանատու պետական պաշտոնները վստահել կոմպետենտ մարդկանց։ Տեսեք, այսօր իշխանությունը խոսում է դատական համակարգի բարեփոխման մասին, խոսում է նախկին դատավորների կոռումպացված լինելու մասին։ Եթե տարիքով ավակ է մեխանիկորեն սա ասոցացվում է կոռուպցիայի հետ, այտենց չի կարելի։ Չի կարելի անտեսել մի ամբողջ դատական համակարգի նվիրյալների աշխատանքը, որ հենց այս պահին էլ, որ մենք ես եւ դուք այստեղ նստած ենք, նրանք այնտեղ անում են, աշխատում են, ծառայում են իրենց արժեվ դրված խնդիրների լուծմանը, պետականությանը։ Բայց կանգնել ասել, դե դուք տարիքով մեծ եք, դուք կոռումպացված եք, եկեք բերեք երիտասարդներին ձեզանով փոխենք ու ամեն ինչ կդառնա այս կյանքը երկեցիկ, երջանիկ, այդպես չի։ Միշտ էլ ինչ որ բանից հեռանալուց առաջ պետք է հոգ տանել դրանով փոխարինելու մասին։ Մեկ այլ արժեքավոր միջոցով, չգիտեմ, եղանակով, կադրով փոխարինելու մասին։ Թե չէ, եղածից հրաժարվենք, գլխատենք ամբողջ համակարգը, բա ով է այսօրվա նոր Հայաստանի խորհրդանիշը։ Այն դատավորը, որ աշխատանք չի կատարում ու փող ստանում, հա, այն հիմնարկը, որի անունը ոչ դուք, ես ձեզ հիմա որպես լրագրող դուք եք եկել ինձ հարց տալու, բայց կարծեմ թե արգելված չի, որ գոնե մի հարց էլ ես ձեզ տամ։ Դուք լսել եք այս վերջին մի քանի ամիսներին, օրինակ ասենք Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար, այդ ինստիտուտի գործունեության մասին, ասենք այսինչ հանդիպումը, այնինչ միջոցառում, լսել եք դուք, ես չեմ լսել։ Բայց այսօր իրանք ստանում են 82 միլիոն դրամի պարգևատրություն։
Ասում են թալամացած վերադարձնում ենք ժողովրդին չեն վերադարձնում, վերադարձնում են մի քանի յուրայինների, ովքեր համալրել են այդ գրասենյակի կազմը։ Սրա մասին ով պետք է մտածի, բա ուր է այդ մեր վերահսկողական ծառայությունը։ Գուցե աշխատանքներ տարվում են։ Ինչ է նշանակում, ուրեմն գիտեք ինչ, ոչ, դա այն բանը չի, որ հրապարակման ենթակա չլինի։ Դա ոչ նախաքննական գաղտնիք է, ոչ էլ պետական կամ ռազմական գաղտնիք։ Մարդը ստանում է աշխատավարձ։ Դուք իրավունք ունես, հիմա ես ստացել եմ այս ամսվա աշխատավարձս եւ պարգևատրում։ Թող գան ասեն, մի հատ զեկուցագիր գրի, ինչի համար ես դու ստացել, ինչ աշխատանք ես կատարել։ Հատ ներկայացնեմ, ինչ եմ արել։ Հիմա այդ պետական վերահսկողական ծառայությունները դրանք ոչ թե պետք է ըստ անհրաժեշտության մի հատ մատի ճտոցով գործեն, այլ մշտապես պարտավոր են կատարել իրենց պարտականությունները, ոչ թե հենց ցույցում ստանալ նոր գործեն։ Մեկ ինձ ասում են, ինչու՞ չեք բա դուք այդ նամակը որ ստացել եք, բա մի հատ ահազանգ եք, ինչ ահազանգ եք, ինձ ահազանգում են, որ ես օրինագիծ ներկայացնեմ։ Իրանք էլ պետք է ոչ թե ահազանգների սպասեն, իրանք ամեն օր պարտավոր են կատարել օրենքով իրենց վրա դրված պարտականությունները, ոչ թե սպասեն այսինչ падգամավորի կամ այնինչ պաշտոնյայի կամ քաղաքացու ահազանգին։ Պարոն Պետրոսյան, հիմա քննարկվում է դատական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրինակիցը, ամենախնդրահարույցը, որի մասին խոսում են, այն է, որ դատավորների տարիքային շեմը սահմանվել է 25-ը։ Դուք ասում եք, որ պետք է կենսափորձ ունենել յուրաքանչյուր դատավոր։ 25-ին իջեցնելը տարիքային շեմը, այսօրվա իշխանությունները ինչ խնդիր են փորձում լուծել։ Հնարավոր է, որ երիտասարդ կադրեր ունեն եւ իրենց են ուզում աշխատանքով ապահովել։ Ամենահավանական վարկածը դա է։ Ես էլի չեմ կարող ինձ կեղծել, երբևէ չեմ կեղծել եւ հիմա էլ չեմ կարող մտածել մի բան։ Անձամբ իմ համար ես կարծում եմ, որ պարզապես համակարգը, այսպես ասած, յուրայիններով համալրելու խնդիր է այստեղ լուծվում, որովհետեւ չէ՞ որ ես նաեւ դասավանդում եմ համալսարանում։ Ես տեսնում եմ 25 տարեկանը ինչի է ունակ, ինչի ունակ չի։ Եթե դու նրան հարց ես տալի նա խառնվում է իրար, այդ մարդը մի ժամ հետո գնա մարդկանց ճակատագիր որոշի, լավ ամոթը հասկանում եք։ Իհարկե, կադրերի հոսունության խնդիրը պետք է միշտ լուծել։ Ես նաև կողմ չեմ, որ մարդը 90 քանի տարեկանում դատավոր աշխատի կամ դատախազ, որովհետև գործառույթներ կան, որ նաև քո ֆիզիկական վիճակը դա պետք է թույլ տա անել, ոչ թե ասենք քո ցանկությունը կամ միայն տեսական, գիտական փորձը, այլ դու ֆիզիկապես էլ պետք է ի վիճակի լինես դա անել։ Եթե մարդու ձեռքերը դողում են, նա կարող է շատ լավ բժիշկ է, փորձ ունի տարիների, բայց մենակ են որ նրա ձեռքերը դողում են, նրան արդեն վիրահատության թույլատրելը կարող է վտանգել պացիենտի շահերը, չէ՞։ Բայց այս ենք մենք ասում ենք լավ եք անում, հարգելի իշխանություն։ Իհարկե պետք է թարմացնել, պետք է իրոք կոռուպցիայի մեջ խորացած մարդկանցից ազատվել, բայց կոնկրետ փաստերով կոնկրետ մարդկանցից ազատվեք։ Մենք միայն կծափահարենք, բայց անուն դնել ասել, եթե այս մարդը ենթադրենք 35-ից ավել է, 40 տարեկանից ավել է, ուրեմն սա մեխանիկորեն ասոցացվում է կոռուպցիայի հետ, ասում եք, դե մի հատ ես ուրիշ բան եմ ասում, դե ուրեմն ուշադիր եղեք մի հատ ձեր կողքերը նայեք, թե նախկին իշխանություններից ինչ մնացորդներ ունեք, ովքեր ոչ թե թաղված են եղել կոռուպցիայի մեջ, այլ կոռուպցիան են անբարել իրանց մեջ, այ դրանցից բոլորից ազատվել, որովհետև իրենց ձեռ է տալի այդ մարդկանց գոյությունը առայժմ։ Երբ որ այդ մարդիկ իրենց առաքելությունը կկատարեն նաև իրենց նկատմամբ, այդ ժամանակ կասեն հաջողություն դուք, որպես նախկին կադր, այլևս ուրեմն գիտեք ինչ։ Ես կարող եմ ասել ու նկատի ունեմ, բայց ես խնդրում եմ ընդհանրապես ձեզ հորդորում եմ շատ հարգելով ձեզ, պետք է այդ ելույթների այդ խոսքերի ժամանակ անուններ որսալ։ Ես կարող եմ ասել, ախր դուք էլ գիտեք ես ում նկատի ունեմ, բայց ես երբ որ անուն ասեմ, դա կստացի, որ Գևորգ Պետրոսյանը դուրս է եկել այսինչի դեմ պայքարի, չկա տենց բան։ Ես երևույթների դեմ եմ խոսում։ Ես մարդկանց դեմ, մարդկանց համար չեմ խոսում։ Մենք միշտ խմբակցությունը ինչ որ նախագծի երբ որ դեմ է արտահայտվում, սա ոչ թե ինչ որ անձի համար է արվում կամ բան։ Մենք երևույթներն ենք վերլուծում, կյանքը տեսնում ենք, ինչ խնդիրներ ունի, ժողովրդի հետ հանդիպում ենք, խնդիրներն ենք բարձրացնում։ Այնքան անուններ տամ, այդ իմ ասածին։ Իսկ հեսա կամենալ հնարավոր է, որ 25 տարեկանում երիտասարդը կարողանա գնալ եւ դատավոր աշխատել, ունենալ մի քանի տարվա աշխատանքային փորձ, հնարավոր է կարողանա այդ տարիքում հասնել։ Տեսեք, եթե տղաների դեպքում ներողություն եմ խնդրում, կան նաեւ
բանակի։ Այո, ծառայության, զինվորական ծառայության խնդիր։ Դե արական սեռի դեպքում կարծես թե դա անհնար է դառնում։ Իգականի դեպքում հնարավոր է թե հաշվի առնենք այդ 2 տարին, որ նա չի ծառայում զինված ուժերում։ Բայց այստեղ գիտեք ինչ խնդիր է, ինչի որ անպայման րոպե հասցնես այդ 25 տարեկանը լրանա եւ դու խնդիրը տարիների կենսափորձի մեջ է, հարգելիներս։ 25 տարեկան տղան, աղջիկը անկախ նորից եմ ասում, իրենք կարող է շատ գերազանց բարձր առաջադիմությամբ ավարտեն տեսական գիտելիքներ, չգիտեմ, կարդացել է Սոկրատես, Մոնտեսքյո, Արիստոտել, Պլատոն, չգիտեմ, Հերակլիտ եւ այլն, Պյութագորաս, չգիտեմ, այդ չի կարևոր։ Մարդը պիտի կյանք տեսած լինի, որովհետև ցանկացած դատական ակտի հիմքում կյանքն է դրված։ Եթե դատական ակտի հիմքում դրված չեն մեր կյանքի բարքերը, մեր օրենքները, մեր փիլիսոփայությունը, մեր մտածողությունը, ուրեմն այդտեղ դատական ակտ չկա։ Ճիշտ է, վճռի եւ դատավճռի վերևում գրված է հանուն Հայաստանի Հանրապետության։ Այո, բայց այդ ամեն մի դատական ակտը, որ կայացվում է հանուն Հայաստանի Հանրապետության, դա պետք է արտացոլի այդ հանրապետությունում առկա կյանքը, մարդկանց իրական վիճակը, մարդկանց խնդիրները, մտածողությունը, 25 տարեկանը կամ թեկուզ 28 տարեկանը, որ ընտանիք չունի, ասենք, ամուսնացած չէ, երեխա չունի, նա ինչ իրավունք ունի քնդել ամուսնալուծության գործ, երեխայի մի ծնողից վերցնել տալ մյուսին, նա չի տեսել այդ ամեն ինչը։ Կամ առավել ևս 25 տարին լրացած անձը որոշի մարդկանց ճակատագիր, ասենք, քրեական գործով դատավճիռներ կայացնի, ենթադրենք այդ որը, ուրեմն գիտեք ինչ, դուք շատ լավ գիտեք, որ օրենքները դրանք բացարձակ որոշակի կանոններ չեն։ Քրեական օրենսգրքում կան, օրինակ, ասենք, այնպիսի սանկցիաներ, որոնք երկընտրանքի հնարավորություն են տալիս, կամ սանկցիայի, նույն սանկցիայի շրջանակներում անգամ հարաբերականորեն որոշակի սանկցիա է, ասենք, այնտեղ կա ենթադրենք այսքանից այսքան տարի։ Հիմա դու պետք է այնքան փորձառություն ունենաս, որ արդարացի պատիժ նշանակես անձի նկատմամբ հաշվի առնելով քրեական օրենսգրքի այն դրույթը, որ պատիժը ոչ թե պիտի նպատակ ունենա նսեմացնել անձի արժանապատվությունը, ֆիզիկական ցավ պատճառել, հոգեբան ցավ պատճառել, այլ ընդհանրապես վերականգնել սոցիալական արդարությունը։ Իսկ դրա համար դու պետք է ունենաս բավարար փորձառություն։ Եվ այսօր այս համակարգը այդպես նորից եմ ասում, ընդհանրապես երիտասարդացնել, դա անելով պրոֆեսիոնալիզմի եւ համակարգը սպասարկելու այդ որակյալ մոտեցման հաշվին, սա ուղղակի ոչ ավել ոչ պակաս անտնտեսվար վերաբերմունք է մեր իրականության պայմաններում։ Դրա համար մենք երբ որ նորից եմ ասում, որևէ նախագծի հակադրվում ենք, անմիջապես չեն ուշանում այն շարլատանների, այն գնահատականները, որ տեսեք, Բարգավաճը դեմ էր դատական համակարգը բարեփոխելու, Բարգավաճը դեմ էր պետությունից գողացվածը, թալանվածը ժողովրդին վերած։ Ոչ, այդ ամենաառաջինը, մինչև որոշ կուսակցությունների ստեղծումը, տեսեք ինչ եմ ասում, մինչև որոշ կուսակցությունների ստեղծումը մենք ենք ասել, որ այո, պետքա թալանվածը վերադարձնել, այո, պետքա սոցիալական արդարությունը վերականգնել, բայց մենք որևէ պարագայում կողմ չենք ցանկացած լավ նպատակ ոչ խելամիտ միջոցներով փորձել իրականացնելու տարբերակին, որովհետև փորձը ցույց է տալիս, որ ամենալավ նպատակն էլի չի դառնում, եթե խելամիտ հաշվենկատ միջոցներով չես մոտենում այդ նպատակի իրագործման։